Հակակոռուպցիոն կոմիտեի անկախությունն ու ունեցած լիազորությունները գնահատվել են 72%-ից ավելի, համագործակցությունը պետական ու միջազգային մարմինների հետ 70%, ֆինանսական ու մարդկային ռեսուրսներով ապահովվածությունը 62.5%։ Ինչ վերաբերվում է հիմնական լիազորություններին հակակոռուպցիոն կոմիտեի, այն է կոռուպցիոն հանցագործությունների հետաքննությունը, հետապնդումը, այդտեղ մենք ունենք միջին մակարդակ։ Այս դեպքում գործ ունենք 57% արդյունքի հետ։ Հետազոտությունն իրականացրել է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը Շվեդիայի կառավարության աջակցությամբ։ Գնահատումը 6 չափման խմբերով է, ամենացածր միավորները վերաբերում են կոմիտեի հաշվետվողականությանն ու ներքին բարևարկությանը՝ մոտ 45%։ Կանխարգելելու, կրթելու եւ իրազեկելու գործառույթները նույնպես կոմիտեն թերի է իրականացրել՝ մոտ 29%։ Transparency International-ի փորձագետը նշում է զեկույցի նպատակն աջակցելն է, որ կոմիտեն ավելի արդյունավետ գործի։ Դրա համար նաև պատրաստվում են առաջարկներ ներկայացնել պատկան մարմիններին։ Վերահանված խնդիրները վերաբերվում են եւ օրենսդրական բացերին եւ գործնականում վերահանված խնդիրներին, բայց կառավարությանը եւ ազգային ժողովին ուղղված առաջարկներում մենք ունենք հիմնականում օրենսդրական բացի շտկման վերաբերյալ առաջարկներ։ Transparency International-ի զեկույցը հակակոռուպցիոն կոմիտեն բարձր է գնահատում, այն դիտարկում իրենց աշխատանքին այլ աչքով նայելու հնարավորություն, ընդգծում, որ հետազոտությանն իրենք էլ աջակցել են։ Թե մեր, թե քաղաքասարակության, այդ թվում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գերնպատակը հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության արդյունավետությունը բարձրացնելն է, կոռուպցիոն հանցագործություններով միջդատական վարույթի արդյունավետ իրականացումը եւ կազմակերպումը եւ դրանց բացահայտման աշխատանքների առավել որակյալ արդյունքներ արձանագրելը։ Բայց որքան էլ կոմիտեի անկախության բավական բարձր ցուցանիշ է գրանցվել, ֆինանսների ու մարդկային ռեսուրսի միջին մակարդակ, ամեն դեպքում արդյունքները համեմատաբար ցածր են։ Մուշեղ Բաբայանը հիշեցնում է, որ հակակոռուպցիոն կոմիտեն ընդամենը 3 տարվա գործունեության փորձ ունի։ Եվ այդ 3 տարիները ոչ միայն բուն գործառույթներ իրականացնելու տարիներ են եղել, այլ իրանք ձևավորման, կոմիտեի կազմավորման, ձևավորման տարիներ են եղել։ Մենք զուգահեռաբար մի կողմից զբաղվել ենք կադրերի համալրմամբ, վերապատրաստմամբ, տեխնիկական հագեցվածության ապահովմամբ եւ ներքին կանոնակարգերի, քննության մեթոդաբանության, մեթոդիկայի մշակման ուղղությամբ։ Մյուս դեպքում դրան զուգահեռ իրականացրել ենք բուն գործառույթները, այն է միջդատական վարույթ կամ բացահայտումներ կոռուպցիոն հանցագործությունների։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալի խոսքով դեռևս համալրված չէ օպերատիվ հետախուզական գործառույթ իրականացնող հաստիքների զգալի մասը։ Քննիչների հաստիքները ամբողջությամբ լրացված չեն։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։